Բարի երեկո աղջիկներ ջան, այսօր ցույց կտամ ինչպես մտնել անձնական էջ երկրորդ ծրագրով։ Մտնում եք ձեր Faberlic-ի կայքեջ։ Այս Google-ով, այսինքն Google եք մտնում, կամ եք www faberlic.com և բացում է այսպիսի պատուհան։ Աջ կողմում տեսեք մարդուկի նշան, այստեղ հավաքում եք ձեր լոգին պարոլը։ Իմը սախրանից արած է, ավտոմատ վերեց։ Ուզում եք դրեք remember me, որպեսզի կարողանաք միշտ չհավաքել, բայց լոգին պարոլը գրի առեք ձեր մոտ, որպեսզի չկորցնեք։ Enter։ Մտանք մեր անձնական կաբինետ, սեղմելով նորից մարդուկի վրա, կտեսնենք մեր անունազգը, որպեսզի անգլերենն էլ փոխենք ռուսերեն կամ հայերեն, գլոբուսի կտեսեք ձախ կողմում, գրքի SMS-ի վերևը ձախ կողմում գլոբուս, երկիրը և լեզուն հայերեն, հիմա կընտրեմ ես։ Տեսեք, հիմա ինչպես լրացնել անձնագրի տվյալը։ Մտնում եք личные данные, документы, добавить документ ИНН, տեսեք, այստեղ ընտրում եք Գրուզիա և այստեղ գրում եք բիրատի նոմերը։ Բիրատի նոմերը հավաքելուց հետո սեղմում եք պահպանել։ Եթե պտիչկա դրվեց, ուրեմն եղել է։ Եթե X եղավ, ուրեմն չի եղել։ Ուկազած гражданствայի մեջ եք մտնում, երկիր ընտրում եք Գրուզիա, դոկումենտ պասպորտ Գրուզիա և այստեղ լրացնում եք ձեր մեծ անձնագրի Զագրամ պասպորտի տվյալները ու տալիս եք պահպանել, տեսնում եք, որն է թողնում։ Եվ նաև ադրեսա доставки։ Դա առաքման որտեղից կուզեիք, որ ձեր պատվերը վերցնեիք, որտեղ որ դուք ապրում եք, սեղմելով ադրեսա доставки, ձեզ գրանցելուց քաղաքը ընտրել եմ, добавить ադրես, որ ընտրեք, միանգամից քաղաքը կբերի։ Իմը Արարատա գրած, կփոխենք օրինակ Գրուզիա, շրջան Սամցխեջավախք, Ախալ քաղաք, վыбор точки доставки, երկու օֆիս ունենք, Կարապետյանի խորհուրդ չեմ տանտրել, ընտրում ենք Պիչախջյանին։ По умолчанию սեղմենք պտիչկա ու տալիս ենք պահպանել։ Այսքանը։